Ինձ հետաքրքրեց, որ Փաշինյանը կարող է սրանից հայտարարել, որ Արցախը պետք է ունի եւ կառավարության այն անդամները, որոնք բան, այսինքն կուզեի դուք հալ ներկայացնել Նիկոլ Փաշինյանը համադրելու է վարչապետի պաշտոնակատար, ինչպես է դա լինում, եւ այդ պաշտոնյաները, որոնք ընդհանրապես ցուցակում կան, սակայն Արցախից են գնալու, ինչ կարգավիճակ են ունենալու։ Նախ պաշտոնյաների արձակուրդ։ Հարգելի գործընկերներ, պաշտոնյաները, որ երբ որ լինում են արձակուրդ, եթե չեն զբաղվում, ես կարգավիճակ չի փոխում։ Այսինքն պաշտոնյան շարունակում է համարվել լինել այդ պաշտոնյան, ուղղակի ինքը այդ փուլում գտնվում է արձակուրդում։ Ես պիտի ընթերցեմ ընտրական օրենսգրքի հանրային ծառայության մեջ գտնվող պատգամավորի թեկնածուները, այս 91 հոդվածի երկրորդ մասի երկրորդ պարբերություն է։ 91-րդ հոդված, երկրորդ մաս, երկրորդ պարբերություն։ Հանրային ծառայության մեջ գտնվող պատգամավորի թեկնածուները, բացառությամբ Հանրապետության նախագահի, Ազգային ժողովի պատգամավորների և կառավարության անդամների, սույն օրենսգրքի սահմանած նախընտրական քարոզչության պաշտոնական մեկնարկի օրվանից մինչև քվեարկության օրը օրենքի ուժով ազատվում են իրենց ծառայողական պարտականությունները կատարելուց։ Այդ ժամանակահատվածում նշված թեկնածուների բացակայությունը աշխատանքից համարվում է հարգելի առանց վարձատրության պահպանության։ Այսինքն, այս ձևակերպումից ակնհայտ է, որ օրինակ վարչապետը և կառավարության անդամները, պատգամավորները կարող են շարունակել պաշտոնավարել, բայց ըստ էության, եթե շարունակեն պաշտոնավարել, ովքեր կշարունակեն պաշտոնավարել, իրենք աշխատանքային ժամերին այլ բանով զբաղվելու իրավունք չեն ունենա։